Բարի լույս իմ շատ սիրելի հետևորդներ։ Այսօր առավոտյան շուտ որոշել էի մաքրել սառնարանը եւ նկատեցի, որ որոշ ապրանքներ, որոշ մթերներ արդեն ուզում եմ փչանալ։ Ինչ արեցի։ Հանեցի ելակը, լավ լվացել եմ, շարել եմ մարլյայի վրա։ Հիմա կառանցնացնեմ տերևները, կմաքրեմ, ահա այսպես, եւ կտեղափոխեմ սառցախցիկ կես ժամով։ Դրանից հետո կհանենք եւ կշարունակենք գործողությունը։ Հիմա հաջորդը։ Սա սպանախն է, ինչ եմ անում, լավ լվանում եմ, լավ կլվանամ, կջրքամեմ, կացայով դնում եմ, կդրել եմ կրակին ջուրը, որպիսի եռա։ Իսկ հիմա սունկը, նրանք դեռ շատ թարմ են, բայց քանի որ սառնանում ունեմ, էլի, սրանք եթե մնան, արդեն հաստատ կփչանան, սրանց հետ նույնպես պետք է ինչ-որ բան անել։ Այդ ջուրը եռած ջրի մեջ մի փոքր աղ եմ անում և ավելացնում եմ սպանախը, թողնում եմ ընդամենը 2 րոպե։ Սունկը նույնպես լավ լվանում է, շարում մարլյայի վրա և անձեռոցիկով լավ չորացնում։ Սպանախն արդեն խաշվել է, վերցնում եմ կրակից, թավայի մեջ ձետ եմ լցնում սունկը տապակելու համար, իսկ հիմա պետք է արագ տաք ջրից հանենք սպանախը։ Սպանախը հանում ենք և պահում սառը հոսող ջրի տակ, կամ եթե չունեք հոսող ջուր, անպայման լցրեք սառը ջրի մեջ։ Սա կարևոր նախապայման է, որպիսի չկորցնի նախ սպանախը իր գույնը և հետո վերականգնի պահպանի իր սննդարար արժեքը։ Այսպես սառը ջրով ցողելուց հետո կդնենք, որպիսի ճշգամվի։ Իսկ մյուս կողմում ես կտապակեմ սունկը, կտապակեմ 2 անգամից, որպիսի շատ չլինի և ջուր դուրս չտա, պետք է անպայման տապակենք բարձր կրակով, արագ խառնելով, որպիսի ջուրը հյութը դուրս չգա և ուղակի տապակվի։ Ահա սպանախը այսպես ցողեցի, կդնեմ մինչև ճրքանվի։ Այսպես սառեցրած բանջարեղենը, այսինքն սպանախը և սունկը, ես շատ հաճախ օգտագործում եմ պիցաների և տարբեր տեսակի սոուսների մեջ, դրա համար տեղավորում եմ փոքր չափաբաժիններով, որպիսի ինձ ինչքան պետք է որ պահին այդքանը հանեմ և օգտագործեմ։ Անցել է արդեն կես ժամ, հանում եմ ելակը սառցախցիկից և պետք է տեղավորենք այսպիսի ցիպ տոպրակների մեջ, սառցախցիկի համար նախատեսված, դրել էինք սառելու, որպիսի հիմա լցնելուց չլխկվեն։ Այսպես լցնում եմ, դուք երևի հաճախ արդեն տեսել եք, որ ես շատ եմ օգտագործում սառեցրած հատապտուղներ սմուզիների, դետոքս ջրերի, պահպաղակի պատրաստման համար և սառցարանում միշտ ունեմ սառեցրած հատապտուղ։ Ահա այսպես լցրեցի, հեզա օդն էլ դուրս կբերեմ, կլցնեմ ենք երկուսն էլ, կտեղափոխենք սառցախցիկ։ Ասեմ, որ ես օգտագործում եմ նաև ջրերի, հյութերի մեջ, եթե չենք ունենում այդ պահին սառույց, հանում ես ուղակի 1-2 հատ գցում, համ գեղեցիկ է լինում ջուրը, կամ հյութը, թեկուզ տնական բնական պատրաստած հյութը, համ գեղեցիկ է լինում, հաճելի է լինում խմելը, համ էլ իր սառնությունն ու համն է փոխանցում ջրին։ Ահա այսպես ելակների հետ արդեն ամեն ինչ պարզ է, սունկն էլ թող տապակվի, հետո կանադառնանք սնկին, իսկ հիմա սպանախը։ Սպանախը պետք է լավ ձեռքով ջրքամել, այսպես ջրքամում են, պատրաստում են փոքրիկ գնդիկներ կամ խորանարդիկներ։ Սիրելիներս, եթե ես սառեցնելու եմ լինում, ասենք տապակելու համար, ամբողջությամբ լցնում եմ տոպրակի մեջ, լավ ջրքամում եմ, լցնում տոպրակի մեջ, բայց ես սա նախատեսում եմ, ասենք պիցաների, սոուսների, տեսել եք, որ ես շատ հաճախ եմ օգտագործում, և ասենք ինձ պետք է 2 խորանարդիկ, պետք չէ ամբողջը հալացնել, քանի որ դա արդեն այդպես չի կարելի, ես կվերցնեմ 2-ը, 3-ը ինչքան, որ ինձ հարկավոր է։ Ահա եւ վերջ, սա նույնպես պատրաստ է հիմա, նույնպես կտեղափոխենք սառցարան մինչև մի փոքր սառի։ Այսպես բարձր կրակով և արագ խառնելով տապակում ենք սունկը, որպիսի ասեցի արդեն հյութը չարտազատվի և ունենանք այսպիսի գեղեցիկ, հյութեղ, կարմիր տապակած սունկ։ Ահա այսպես, սրանք էլ արդեն պատրաստ են, կթողնեմ, որ լավ հովանա և կտեղափոխեմ նույնպես 2 տոպրակների մեջ։ Ահա եւ վերջ, սիրելիներս, ինձ մոտ արդեն ամեն ինչ պատրաստ է։ Ունեցա այսպես 2 չափաբաժին տապակած սունկ, երբ ինձ պետք է կհանեմ աղցանների մեջ կամ սոուսների մեջ կօգտագործեմ, ունեցան ելակ, ահա սա մեծ չափաբաժնով ես սառեցրել եմ տապակելու համար, իսկ սրանք այսպես փոքր չափաբաժիններով արդեն նշեցի պիցաների, սոուսների կամ ինչ-որ փոքր չափաբաժնով սմուզիների մեջ օգտագործելու համար։ Ահա սիրելիներս, ունեցանք այսպիսի պաշար, հետագայում օգտագործ
օգտագործելու համար նշեմ, որ սպանախը հալեցնելու համար պետք է նախապես կամ գիշերը հանել սառցարանից, որպիսի այն լավ հետ գա, կամ եթե մեզ արագ է պետք, երբեք ոչ մի դեպքում չհալացնեք տաք ջրի մեջ, պետք է այն ուղակի լցնել սառը ջրի մեջ և ինքը շատ արագ հետ կգա և չի կորցնի իր սննդարար արժեքը։ Դե ինչ, այսօրվա համար այսքանը, իսկ ես գնամ, քանի որ ձեր համար պետք է պատրաստեմ շատ համեղ մի բաղադրատոմս, բայց չեմ ասի ինչ, բայց համոզված եմ, որ դա այն է ինչը, որ բոլորդ անխտիր շատ սիրում եք։ Առայժմ։